آه هیچ کرکی هارت سر. آشکاره؟ مارت. آشکاره. هم پریتونه. مارت کا یه رواق کالشونه. Բարևձեզ։ Life Armenian եւ Bacon product-ը պատրաստել է հանելուկ պատահական անցորդների համար։ Ինչպես նաեւ Bacon product-ը պատրաստել է նվեր, նախաճաշի փաթեթ այն մարդկանց համար, ովքեր ճիշտ կպատասխանեն հարցին։ Գնացինք։ Ինչ տեղ չի անի աշխարհի ամենամեծ կացայի մեջ։ Աշխարհի ամենամեծ կացայի մեջ։ Ինչ տեղ չի անի, ինչ չի տեղավորվի։ Աշխարհը։ Ոչ։ Եկ մի փոքր հուշում տամ, հա։ Կացայի վրա ի՞նչ եք դնում։ Կացայի վրա դնում ենք կափարիչ։ Ահա։ Երբ որ փակ լինի, իր մեջ ոչ մի բան։ Չէ։ Կացայի մեջ ի՞նչ չի տեղավորվի։ Չի տեղավորվի։ Սա արդեն դες ուղի հուշում կրես։ Ահա, կափարիչը։ Այո, իսկ բան կափարիչը տեղ չի անի։ Բեկոն product-ի կողմից այս հյութալի եւ համեղ նախաճաշի փաթեթը ձեզ եւ շնորհակալ ենք ձեզ մեր հարցմանը մասնակցելու համար։ Ձեզ եմ շնորհակալ շատ։ Իմ հարցին ճիշտ պատասխանելու դեպքում դուք կստանաք Bacon product-ի կողմից նախաճաշի այս փաթեթը։ Պատրաստ եք։ Աշխարհի ամենամեծ կացայում ինչը չի տեղավորվի։ Աշխարհը։ Չէ, աշխարհի ամենամեծ կացայում աշխանը կտեղավորվի։ Լավ մտածեք։ Ինչը չի տեղավորվի աշխարհի ամենամեծ կացայում։ Մի գուցե այնց կացան չի տեղավորվի։ Կացը մոտ է, կացայի ինչը չի տեղավորվի աշխարհի ամենամեծ կացայում։ Որ վրան դնում եք։ Որ վրան դնում եք։ Ահա։ Կափարիչը։ Այո։ Աշխարհի ամենամեծ կացայի մեջ չի տեղավորվի իր սեփական կափարիչը։ Bacon product-ի կողմից այս նախաճաշի փաթեթը ձեզ, փորձեք, իսկ այդ կացայի մեջ վստահեք, ես վստահ եմ եւ վստահ եմ դուք էլ վստահ կլինեք, որ պետք է լինի Bacon product-ը այդ կացայի մեջ։ Իմ հարցին ճիշտ պատասխանելու դեպքում դուք կստանաք Bacon product-ի կողմից այս նախաճաշի փաթեթը։ Պատրաստ եք։ Աշխարհի ամենամեծ կացայում ինչ տեղ չի անի, ինչ չի տեղավորվի։ Երևի մարդը։ Չէ, աշխարհի ամենամեծ կացայում ինչը չի տեղավորվի։ Չնոսած չեմ, չգիտեմ։ Ես փորձեմ ձեզ օգնել, ուղղակի պատկերացրեք կացան եւ հասկացեք, ինչը չի տեղավորվի կացայի մեջ։ Չգիտեմ, չեմ պատկերացնում։ Հանձնվում եք, թե էլի տարբերակներ կառաջարկեք, բայց եթե հանձնվում եք, չեմ կարող ձեզ product տալ։ Հանձնվում եմ, չէ։ Աշխարհի ամենամեծ կացայում չի տեղավորվի սեփական կափարիչը կացայի։ Իմ հարցին ճիշտ պատասխանելու դեպքում դուք կստանաք Bacon product-ի կողմից այս համեղ հյութալի նախաճաշի փաթեթը։ Պատրաստ եք։ Շատ լավ։ Եվ այսպեսով, աշխարհի ամենամեծ կացայում ինչ չի տեղավորվում։ Հենց իր կափարիչը։ Այո։ Bacon product-ի կողմից այս համեղ եւ հյութալի նախաճաշի փաթեթը ձեզ։ Շնորհակալ եմ։ Ինչպես նաեւ այդ կացայի մեջ կարծում եմ պիտի լինի Bacon product-ը, չէ՞։ Այո։ Համեղ, համեղ, համեղ ուտեք։ Իմ հարցին ճիշտ պատասխանելու դեպքում դուք կստանաք Bacon product-ի կողմից այս համեղ հյութալի նախաճաշի փաթեթը։ Պատրաստ եք։ Պատրաստ եմ։ Եվ այսպեսով ուշադիր։ Աշխարհի ամենամեծ կացայում։ Ինչը չի տեղավորվում։ Միգուցե աշխարհը։ Չէ, աշխարհը հաստատ չէ, եթե աշխարհի ամենամեծ կացանա, նո հավանաբար իրա կրիշկա։ Այո, այո։ Իս փականը վերջիվերջո սովորաբար ավելի մեծ է լինում։ Այո։ Եվ Bacon product-ի կողմից այս համեղ, ինչպես նշեցի, նախաճաշի փաթեթը ձեզ, եւ կարծում եմ կացայի մեջ պետք է լինի, չէ՞, վերջիվերջո Bacon-ի այդ համեղ product-ը։ Այո, մենք այդ կացայում կփորձենք ստանալ այս նախաճաշը։ Եթե իմ հարցին ճիշտ եք պատասխանում, դուք ստանում եք Bacon product-ի կողմից այս համեղ նախաճաշի փաթեթը։ Պատրաստ եք։ Այո։ Եվ այսպեսով, աշխարհի ամենամեծ կացայում ինչը չի տեղավորվի։ Ամպերությունը, հետո կրիշկան, դե կրիշկան նոր ամպերություն է։ Իր փականը, այո։ Փականը էլի կրիշկան։ Ճիշտ պատասխանեցիք, ճիշտ պատասխանեցիք, այո։ Bacon product-ի կողմից այս համեղ հյութալի նվերը ձեզ, նախաճաշի փաթեթը,
Եվ կարծում եմ այդ կացայի մեջ նաև պետք է լինի բեկոն պրոդուկտի այս համեղ, չէ՞, նախաճաշի պատետը։ Իմ հարցին ճիշտ պատասխանելու դեպքում դուք ասանաք բեկոն պրոդուկտի կողմից այս համեղ նախաճաշի պատետը։ Պատրաստեք։ Այո։ Բայց մի հատ ասեք, սիրում եք բեկոն պրոդուկտ։ Այո։ Օգտվում եք։ Միանշանակ։ Եվ այսպեսով իմ հարցը։ Աշխարհի ամենամեծ կացայում ինչը չի տեղավորվի։ Աշխարհի ամենամեծ կացայում Երկիրը։ Երկիրը կտեղավորվի աշխարհի ամենամեծ կացայում։ Մարդկա երևակայությունը։ Դա էլ կարծում եմ կտեղավորվի։ Չի տեղավորվի։ Կտեղավորվի։ Գիտեմ, ուշում տակ։ Դա ուշում տամ, օքեյ։ Իս սեփական պարագայի հետ է կապված։ Ինչը։ Իս սեփական պարագայի հետ։ Բանը, կափարիչը։ Այո, կափարիչը։ Այո։ Ճիշտ եմ, չէ։ Հա։ Բեկոն պրոդուկտի կողմից այս համեղ նախաճաշի փաթեթը ձեզ։ Իմ հարցին ճիշտ պատասխանելու դեպքում դուք ասանաք բեկոն պրոդուկտի կողմից այս համեղ հյութալի եւ թարմ նախաճաշի փաթեթը պատրաստեք։ Պատրաստ։ Աշխարհի ամենամեծ կացայում ինչը չի տեղավորվի։ Հուշում տամ, իր սեփական ինչը։ Իր սեփական Կրիշկա։ Այո։ Այո։ Կրիշկա։ Այո։ Այո։ Խնդրեմ, սա ձեզ իր սեփական փաքիչը։ Մերսի։ Բեկոն պրոդուկտի կողմից սա ձեզ։ Իսկ դու գիտեք, որ բեկոն պրոդուկտը կարող եք ձեռք բերել բեկոն պրոդուկտի ցանկացած իրենց խանութարաններում, սուպերմարկետներում։ Հա, այո։ Իսկ օգտվում եք բեկոն պրոդուկտից։ Հա, ինակդա, конечно։ Ես Հայաստան գալիս եմ երկու ամիսը մի անգամ, վերցրել եմ համով աշատ։ Իմ հարցին ճիշտ պատասխանելու դեպքում դու կստանաք բեկոն պրոդուկտի կողմից այս համեղ հյութալի եւ թարմ նախաճաշի փաթեթը պատրաստեք։ Այո։ Ուշադրություն հարցը։ Աշխարհի ամենամեծ կացայում ինչը չի տեղավորվի։ Իր կափարիչը։ Այո, իր սեփական կափարիչը։ Բեկոն պրոդուկտի կողմից այս համեղ եւ հյութալի նախաճաշի փաթեթը ձեզ։ Իդեպ դուք գիտեիք, որ բեկոն պրոդուկտը կարող եք ձեռք բերել բեկոն պրոդուկտի ցանկացած ֆիրմայի խանութներում, ինչպես նաեւ գրեթե բոլոր սուպերմարկետներում եւ խանութարաններում։ Տեղակեք։ Իսկ ոչ թե մեկ բեկոն պրոդուկտից։ Հա։ Շատ լավ, դե ուսամ ձեր կացայում էլ կտեսնենք բեկոն պրոդուկտը։ Իմ հարցին ճիշտ պատասխանելու դեպքում դուք կստանաք բեկոն պրոդուկտի կողմից այս համեղ հյութալի նախաճաշի փաթեթը պատրաստեք։ Այո։ Եկեք փորձենք։ Ուշադրություն իմ հարցը։ Աշխարհի ամենամեծ կացայում ինչը չի տեղավորվի։ Կրիշկե, կափարիչը։ Լսել եք այս հարցը ինչ որ մտեր։ Չէ, լսել, տրամաբանությունն է ուշում։ Շատ լավ, ճիշտ եք պատասխանում։ Այո, բեկոն պրոդուկտի կողմից այս համեղ եւ հյութալի թարմ նախաճաշի փաթեթը ձեզ։ Մի հարց, օգտվում եք բեկոն պրոդուկտից։ Հա։ Երկում են։ Իսկ գիտեք, որ բեկոն պրոդուկտը կարող եք ձեռք բերել բեկոն պրոդուկտի ցանկացած ֆիրմայի խանութներում, ինչպես նաև սուպերմարկետներում, գրեթե բոլոր եւ խանութարաններում։ Սուպերմարկետներում հանդիպումը օգտվում են։ Իմ հարցին ճիշտ պատասխանելու դեպքում դուք կստանաք բեկոն պրոդուկտի կողմից այս համեղ հյութալի թարմ նախաճաշի փաթեթը։ Պատրաստ եք։ Իհարկե։ Ահա, ինչ հաճելի։ Այո, մեզալա շատ հաճելի։ Խելացի հարցեր եք տալու, պատրաստ։ Փորձեմ։ Ուրեմն, աշխարհի ամենամեծ կացայում։ Ահա։ Ինչը չի տեղավորվի։ Ահա, հետաքրքիր հարց է։ Հավանաբար կացայի մեջ երևի կափարիչը։ Այո, իր սեփական կափարիչը չի տեղավորվի։ Ճիշտ է։ Խելացի հարց է։ Շատ խելացի։ Ահա, խելացի հարց, խելացի պատասխան։ Այո։ Բեկոն պրոդուկտի կողմից այս համեղ նախաճաշի փաթեթը ձեզ։ Իդեպ դուք գիտեք, որ բեկոն պրոդուկտը կարող եք ձեռք բերել բեկոն պրոդուկտի բոլոր ֆիրմայի խանութներում, ինչպես նաև գրեթե բոլոր խանութարաններում, սուպերմարկետներում։ Հա, շատ շնորհակալ։ Իսկ օգտվում եք։ 1-1, այո։ Չգիտեի, որ ֆիրմայի խանութներ ունեն, բայց ուրիշ սուպերմարկետներից ծայր։ Ինչո՞ւ օգտվեք։ Եթե իմ հարցին ճիշտ պատասխանեք, դուք կստանաք բեկոն պրոդուկտի կողմից այս համեղ թարմ հյութալի նախաճաշի փաթեթը։ Պատրաստ եք։ Փորձենք։ Փորձենք։ Հարց։ Աշխարհի ամենամեծ կացայում։ Ինչ է տեղ։ Չի տեղավորվի, ինչ տեղ չի անի։ Կափարիչը։ Իր սեփական կափարիչը, թե այլ կափարիչ։ Իր սեփական, իհարկե։ Այո, իր սեփական կափարիչը տեղ չի անի։ Բեկոն պրոդուկտի կողմից այս համեղ հյութալի սեթը ձեզ, խնդրեմ։ Դինս երինկեներ, մենք այսօր պարգևեցինք շատ լավ տրամադրություն պատահական անցորդներին բեկոն պրոդուկտի հետ միասին։ Հիշեցնեմ նաև, որ բեկոն պրոդուկտի թարմ տեսականին
կարող եք գտնել Bacon Product-ի ֆիրմային խանութներում, գրեթե բոլոր սուպերմարկետներում եւ վաճառակետերում։ Չենք մոռանում նաեւ բաժանորդագրվել Meizuban Alikin, պարտադրիս եք մենք զանգակի նշանը եւ սպասում ենք հաջորդ տեսանյութին։ Հաջողություն։